Մայդանում նաև մենք ենք, կարգախոսի ներքո 2 տասնյակից ավելի ակտիվիստ փետրվարի 19-ին երթ անցկացրեց Երևանում՝ ի համերաշխություն Ուկրաինայի ժողովրդի։ Փետրվարի 18-ի լույս 19-ի գիշերը Կիևում Ուկրաինայի ევրոինտեգրման կողմնակիցների բազմության եւ ուժային բախման արդյունքում ավելի քան 25 մարդ է զոհվել։ Առաջին հերթին ուզում ենք մեր սոլիդարությունը ցույց տալ Ուկրաինայի ակտիվիստների եւ ասել, որ քաղաքացիական ակտիվիզմը չի ճանաչում որևիցե սահման, քաղաքացիություն կամ տարածքներ, կապ չունի, որ մենք հիմա ֆիզիկապես Մայդանում չենք, մենք ուղղակի հպարտանում ենք, որ այդպիսի անկոտրում կամ ունեցող հարևան ժողովուրդ ունենք։ Երթի մասնակիցները Երևանի հաղթանակի զբոսայգու մոտից շարժվեցին մինչև Ուկրաինայի դեսպանատուն, որտեղ հակառուսական վանկարկումներով եւ պաստառներով իրենց համերաշխությունը հայտնեցին ուկրաինացի ժողովրդին։ Ակտիվիստների հետ էին նաեւ ժառանգություն կուսակցության անդամներ։ Կարծում եմ, որ սա քաղաքացիական հասարակության նաեւ կարևորագույն խնդիրներից է, մշտապես աջակցության ձայնը հնչեցնել այն մեր հարևան, մեր նախին սովետական միության մեր եղբայրներն են, հա, այդ նույն երկրում են ապրում վերջիվերջո 70-ից ավել տարիներ, մեր աջակցությունը հնչեցնել այդ մարդկանց։ Ակցիայի մասնակիցների խոսքով հաղթանակի զբոսայգին որպես երթի մեկնարկի վայր պատահական չէ ընտրված։ Կարծում ենք, որ թեև կա 25-ից ավելի զոհ, բայց այդպիսի հերոսական ժողովրդին միայն կարելի է հաղթանակ մաղթել, ոչ սկալ այդ հերոսների մահը, այլ մտածել, որ այդ հերոսները ընկել են հանուն ազատության։ Մեր պարտքն է, ոնց որ քաղաքացիական սոլիդարության, համերաշխության չէ կոչ կամ ուղերձ հղել Ուկրաինայի ժողովրդին, ոչ թե այս կամ այն կողմին, իմ անձամբ իմ մոտիվացիայի մասն եմ ասում, այլ կոնկրետ ուկրաինական ժողովրդին։ Երթն ավարտվեց Ուկրաինայի ժողովրդին ուղված նամակի ռուսերեն ընթերցումով։ Ակտիվիստները միջազգային հանրությանը կոչ արեցին քայլեր ձեռնարկել խաղաղ բնակչության սպանությունները կանխելու համար եւ համապատասխան գնահատական տալ նախագահ Յանուկովիչի գործողություններին։